Միքայել Մելքումյան։ Շնորհակալություն։ Առաջ անցնելով, պարոն վարչապետ, ձեր վերջի թվարկած այդ 6 միլիարդից, նաև հիշեցնեմ, որ 1% իրական տնտեսական աճը, ես կառաջարկեի այնտեղ ոչ թե գրենք անվանական իրական, այդտեղ աճը երբ որ արձանագրում են, գրենք իրական աճի մասին, որտեվ գնաճն էլ այդտեղ կա, սա իմիջիայլոց 1% իրական ՀՆԱ-ի աճը բերում է մոտավորապես 11-12 միլիարդ դրամ լրացուցիչ մուտքեր պետական բյուջե, այլ հավասար պայմաններում։ Հիմա մի քիչ չափելի խոսենք, տեսեք, ես ինձ 5-6 այսպես թիրախային ցուցանիշներից մեկի վրա այսպես ուշադրություն հրավիրեմ, ներդրումներ համախառ ներքին արդյունք ցուցանիշը 23 թվականին նախատեսված է հասցնել 23-25%-ի։ Մի փոքր վիճակագրություն, ուրեմն 2008 թվականին նախաճգնաժամային տարվա ընթացքում մեր հանրապետությունում ներդրումներ հնա եղել է 41%։ Ուղի 1 տարի հետո իջել է 34%-ի, եւս 3 տարի հետո իջել է 25%-ի։ Հիմա մոտ 18% է, 18-18.5%։ Չեք կարծում արդյոք, որ 18-ից 5 տարվա ընթացքում 23% գալը դա շատ-շատ անբավարար է, որտեղ եթե հիմա այս թվերով ասեմ, դա մոտավորապես 100-120 միլիոն դոլար է տարեկան լինում ներդրումները, եւ այն մյուս թիրախը, որ դրված է, որ մենք պետք է 23 թվականին հասնենք 43-45% արտահանման, բացարձակ չի բավարարելու։ Ես խնդրեի դուք մի փոքր պարզաբանում տայեք թե այդ ցածր պահանջները, որ դրված են ներդրումներ հնայի, որտեղից է եկել, որտեղ տնտեսական հեղափոխությունը ենթադրելու է ներդրումային բում, շատ փոքր ցուցանիշ է դա, սա մեկ, և երկրորդ, դուք իրավացիորեն նշեցիք գյուղատնտեսության ոլորտում տեխնիկա-տեխնոլոգիական նոր տիպի գյուղատնտեսություն ունենալու։ Այս ոլորտներ ամենառիսկայինն ամսական պաշտոնապես $550 ամսական աշխատանքի արտադրողականություն, այսինքն մեկ գյուղացու հաշվով $550 պաշտոնական պրոդուկտ է ստեղծվում։ Ինչ ենք մենք անելու, որտեղից է այդ փողը դրվելու, որ գան 23 թվին ինքը արդեն այդ բեկումը մցնենք։ Ես քննդրեի արձագանքեք, հետո ես Եվրասիական միության հետ կապված երկու հարցադրում կանեմ։ Տեսեք, ձեր ասած, ձեր հարցի մեջ արդեն պատասխանն էլ կար։ Դուք ասում եք, որ այս պարամետրերը բավարար չեն տնտեսական հեղափոխություն իրականացնելու համար, կամ տնտեսական հեղափոխությունը չի ենթադրում այդպիսի բան։ Մենք ասում ենք, որ այդ պարամետրերը տնտեսական հեղափոխության չկայացման պարամետրերն են։ Այսինքն դրանք իրականում ձախողման պարամետրերն են։ Որովհետև ես ասում եմ հետևյալը, որ մենք բոլոր բաները, բոլոր այն ցուցանիշները, որ դրված են, այդտեղ դրված են, այսպես ասած, բանաձևային ցուցանիշները, գումարում հանելով, իներցիաներով եւ այլն, այսպես ասած, իներցիոն ցուցանիշները։ Եվ այդ ցուցանիշները այն հենակետն են, որի վրա մենք պիտի հենվենք նոր հարթություն բարձանալու համար։ Եվ նոր հարթություն բարձանալը իրականում մեր կառավարության խնդիրն է։ Եվ մեր կառավարության խնդիրն է քաջալերել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որպեսզի մենք կարողանանք այդ հուսահատության պատը ի վերջո ճեղքենք։ Արձագանքում եք։ Պարոն վարչապետ, այսինքն իմ ասացի տեսատնտեսական մասներ, քաղաքական ուղերձը ծրագրի եւ ներդրումների, Հայաստան եկող ներդրումների անվտանգության եւ ծրագրի իրականացման երաշխիքների մեջ է։ Ես կուզենայի, որ դուք մի քանի ռիսկ թվակեք, որոնք են 1, 2, 3 հավանական ռիսկերը, որ մենք ակնկալում ենք այս ցավալի ներդրումներ, բայց այդ ներդրումները ի վերջո չեն գալիս, որովհետեւ այդ ներդրումների արդյունքում պետք է ստեղծենք եւ աշխատատեղեր, եւ վերազինենք, վերակառուցենք, եւ քանի որ ժամանակս կարճ է մնացել, դուք էներգետիկ եվրասիական միասնական շուկայի մասին ասեցիք, ես ինքս շատ ակտիվ հիմա զբաղվում եմ, ցավոք սրտի մենք ունենք ընդհանուր շուկայի գաղափար, բայց միասնական էներգետիկ շուկան առայժմ շատ հեռու է մեզնից, որպեսզի մենք միասնական գներով պլյուս հարկեր, պլյուս տրանզիտ, պլյուս այլ խոչընդոտներ, որպեսզի մենք էլեկտրաէներգետիկայի ոլորտում այսօր ընդհանրապես հարթակ ենք ստեղծել օպերատոր, որ ազատ առևտուր անենք տարբեր բաների համար։ Եվ մի առաջարկ եմ, ես ձեր ուշադրությունը կհրավիրեմ, որ դուք ուրեմն այս հարցով նաև հանձնարեք, որ զբաղվեն, մենք ունենք մաքսատուրքերի իջեցման գործիքներ, ես խոսեցի Եվրասիական հանձնաժողովի հետ, ընդհանրապես 2 անգամ ենք մտել մաքսատուրք իջացնելու, մի անգամ այդ բարձրավոլտ էլեկտրահաղորդման գծերի հետ կապված, մեկ էլ մի ուրիշ դեպք, մյուս պետությունները
բազմաթիվ տասնյակներով մտնում է մաքսատուրք իջացնելու։ Ես հիմա նաև կհորդորեմ, որպեսզի մենք նաև մեր հանձնաժողովը աշխատի գործադիրի հետ, որպեսզի ինտենսիվ մտնենք, որովհետև մաքսատուրքերի հնարավոր աճը մեզանում այն զգայուն ապրանքների պրոբլեմա առաջացնելու, այսքանը։ Շատ լավ, պարոն Մելքոմյան, երկրորդ ասածը ընդունում է մի գիտություն և այդտեղ իհարկե պետք է աշխատել։ Հաջորդը, դուք տնտեսագետ լինելով կարծում եմ կհաստատեք, որ աշխարհում տնտեսական ճգնաժամերի 99% ընդհանրապես չի կանխատեսվել։ Այսինքն չի կանխատեսվել, որ այդ լինելու է ճգնաժամ։ Հիմա որ ասում եք, ինչ ռիսկեր կարող են լինել, ամենատարբերը, սկսած նավթի գնի տատանումներից, որտեղ նավթի գնի վրա աշխարհակայական միջավայրի և աշխարհակայական կոնյունկտուրայի ազդեցությունը շատ մեծ է։ Իհարկե շատ ռիսկեր կան, որոնք կարող են ազդել, բայց ռիսկը միշտ էլ կա։ Մենք գտնում ենք, որ ռիսկի կառավարման ձևը աշխատանքն է և աշխատանքի քաջալերումը։ Այսօր մենք կարող ենք ասել, որ Հայաստանում տոկոսադրույքների վարկային տոկոսադրույքները իջնում են և շահունակելու են իջնել։ Եվ մենք կարող ենք ասել, որ Հայաստանը արտահանման բավականին լավ պայմաններ ունի, և մենք պատրաստվում ենք հարկային օրենսդրությամբ, կարգավորումները նվազեցնելով խթանել տնտեսական ակտիվությունը։ Դա է մեր պատասխանը։ Եվ քաջալերել մարդկանց տնտեսական ակտիվությունը։